Բարի երեկո, Նոր Հայաստան TV-ի եթերում նոր խաղն է։ Իսկ դա ինչպես միշտ նշանակում է, որ բարձր տրամադրությունը ապահովված է, դրական լիցքերը մենք արդեն սկսել ենք փոխանցել ձեզ եւ այսօր նաեւ ես խոստանում եմ ձեզ, որ շատ հետաքրքիր եւ ինտելեկտուալ մի փոքր էլ խաղ է լինելու, քանի որ հավաքվել են մեզ մոտ հյուրեր, որոնք նու այսպես կարող եմ ասել, որ ամենաինտելեկտուալներն են։ Ես գնացի։ Լավ է, ըստ վճարվածի լավ ներկայացուցի գեղեցիկ։ Իսկ հիմա անվանապես, որովհետև ես դեռ չեմ սպառել ամբողջային գումարը, որը վճարվել է ինձ հյուրերին ներկայացնելու համար ձեր ջերմ ծափարությունների ներքո այսօր միմյանց դեմ կմրցեն բժիշկները եւ հաղորդավարները, իսկ հիմա անվանապես ուշադրությունը դեպի ձախ։ Դերասան եւ հաղորդավար Արտուր Գեղամյան, հաղորդավարուհի Մարիա Գևորգյան և դերասան և հաղորդավար Արամ Կարախանյան։ Նրանք բոլորը ռադիովանից են, մեր սիրելի ձայներն են, իսկ Մարիան նույնիսկ այն ձայնն է, որը լսում են հայերի մեծամասնությունը։ Դուք հետո կպատմեք, թե ինչու է այդպես։ Բարի երեկո, իսկ հիմա ուշադրությունը դեպի ձախ։ Բժիշկ մաշկաբաններ, մարդիկ, ովքեր փայլում են իրենց գործով եւ աշխատանքով ոչ միայն բժշկության մեջ, այլ նաեւ տարբեր ինտելեկտուալ հարթակներում։ Ձեր ջերմ ծափարությունների ներքո Հովանես Հովանիսյան, Էմիլ Միրզոյան եւ Արամ Շահվերդյան։ Արամներով իրար ճիշտ վերջերնստել։ Այո, ամեն ինչ այսօր կազմակերպված է այնպես, որ սենց լարվածությունը հենց սկզբից լինի։ Ինչ ունեք մաղթելու միմյանց։ Այսպիսի տարօրինակ հարց ձեզ բոլորին։ Առողջություն։ Մասնագիտական մաղթանքի։ Բայց համարները հետո կփոխանցենք, եթե ամեն դեպքում էլի ինչ-որ մի բան է։ Մանավանդ որ գարնանային սրացումները անցել են արդեն, աշուն ենք, ամառ ենք, գալիս ենք։ Ձեզ էլ առողջություն եւ լավ խաղ ձեզ։ Լավ տրամադրություն, մենք լավ տրամադրություն, լավ էմոցիաներ։ Եվ հաղթանակ բոլորիս ամենակարևորը։ Շատ բարի եք սկսում, չեմ զգում այդ լարվածությունը, չեմ զգում խաղի միմյանց հանդեպ այդ մի փոքր ենթագիտակցական են թարախը։ Այդ մասնագիտական Որոստակ թարախության մասնագետներ ենք։ Լավ, Մարիային մի խնդրանք առանձնահատուկ կարելի է, չէ՞։ Քանի որ ես արդեն ասացի, որ մեծամասնությունը հայերի նրան ճանաչում են նրա ձայնը, երկու բառով, ինչու։ Որովհետև հայերի մեծամասնությունը, ոչ թե մեծամասնությունը, այլ բոլորը օգտվում են հեռախոսից, զանգում են հաստատ, բիլայն են զանգում նաև ու լսում են բաժանորդն անջատել է հեռախոսը կամ գտնվում է ռադիոծածկույթից դուրս։ Դուք բոլորդ հասկացաք, որ դուք շատ հաճախ լսում եք Մարիայի ձայնը, ահա իմացեք, թե ով է ձեզ հայտնում այն մասին, որ շատ շտապ, երբ որ ձեզ պետք է զանգահարել եւ գտնել այդ մարդուն հենց հիմա, որտեղ շատ կարեւոր բան ունեք ասելու, Մարիան ինձ հանգիստ ձայնով ձեզ հայտնում է, որ բաժանորդը անհատանելի է կամ գտնում է ռադիոծածկույթից դուրս։ Ծափարություններ մեր այսօրվա հյուրերին։ Իհարկե նրանք շատ բարի սկսեցին, մաղթանքներն էլ առողջություն եւ առողջություն, բայց ես համոզված եմ, որ ամեն ինչ կսկսվի խաղի ժամանակ, բայց խաղը սկսելու համար մեզ պետք է հասկանալ, թե ինչպես են կոչվում ձեր թիմերը։ Եվ այսպես։ Մենք արդեն գիտենք։ Մենք արդեն Մարիան գիտի, Մարիան կասի։ Վանեցիներ։ Վանեցիներ։ Այո։ Դա կապ ունի այն հասկացողության հետ, որ ենթագիտակցորեն մենք գիտենք, որ դուք վանեցի եք, խցիկ եք, այսինքն միանշանակ։ լավ, խցիկները վանեցիները։ Այս վանեցիները տենց խցիկ չեն։ Ընդունված է, չէ՞, այդպես համարել, բայց ես գիտեմ, որ մենք ռադիովանի մասին ենք խոսում եւ այդ վանեցիներն են։ Ամեն ինչ տալիս ենք մենակ ձեզ ու ձեր համար։ Այդ շռայլներից ենք մենք։ Ուրիշ վանեցիները եւ Մենք մի անգամ բզուկ ենք խաղացել, հիմա կլինի բզուկ 2.0։ Իսկ ես ամեն անգամ հենց այդպես պետք է հայտնեմ։ Կարող եք 2.0 բաց թողնել։ Մենք բարի ենք։ Մի անգամ արդեն մեր խաղի շրջանակներում, այո, այս թիմը դուք նույն կազմով էիք, ես ուզում եմ հիշել։ Չէ, Էմիլը հակառակորդ էր։ Հա, մյուս թիմում էր, հա, հիշեցի։ Ինչևէ, այսօր շատ հետաքրքիր թիմեր են մեզ մոտ խաղալու, մրցելու միմյանց դեմ, վանեցիները եւ
Պզուկ 2.0 թիմերը։ Ձեր ջերմ ծափարությունների ներքո մենք սկսում ենք այս հրաշալի երեկոն եւ ես հայտարարում եմ հենց հիմա այս խաղի առաջին փուլը ճակատամարտ գնացինք։ Ճակատամարտ։ Այս մրցափուլին մասնակցում են թիմի բոլոր 3 մասնակիցները։ Նրանք պետք է կանգնեն մեկը մյուսի ետևից։ Բոլորի ճակատին գրված են բառեր։ Սկզբում պտտվում է դիմացի կանգնած մասնակիցը եւ կարդալով իր ետևում կանգնածի ճակատին գրված բառը փորձում է բացատրել այն, առանց այդ բառի արմատը օգտագործելու։ Մասնակիցները հերթով շրջվում են եւ կատարում նույն գործողությունը։ Անցնելով հերթի վերջ ստանում են նոր բառ եւ կրկին փորձում գուշակել այն։ Այս փուլում յուրաքանչյուր թիմին տրվում է 90 վայրկյան։ Ինչպես տեսնում եք, բարեհոգի բժիշկները արդեն պատրաստ են, նրանք վերցրեցին միանգամից համաձայնվեցին իրենք սկսել առաջինը, շատ հաճախ մեզ մոտ երկար պրոցես է, մինչև որոշում ենք ով է սկսել, որտեղ ասում են դուք, հետո չինգաչունք, հետո ոտք են գցում, բայց բժիշկները մնում են բժիշկներ։ Նրանք մտածում են դիմացինի առողջության մասին։ Լավ է, բայց արդեն ստեղ, всё, դուրսացավ, я отработал своё, дальше уже մտածեք, էլի։ Դե ինչ, պզուկ 2.0 թիմը սկսում է խաղալ ճակատամարտ փուլը, տեսնենք, քանի միավոր կվաստակեն, ժամանակը գնաց։ Այն որ տենց սրահներ կա է, աղջիկեք են կիսամեր ձեռներով ինչ-որ բաներ նրան։ Չէ, ձեռներով սենց Մերսում։ Այո։ Այն որ ինչ էինք հա տակտիկական անում վերջի պատերազմի ժամանակ։ Նահանջ։ Դրանց ադրենալինը բարձրանում է։ վազք, էմոցիաներ, ուրախություն։ Բժշկական տերմին։ Ինչի մեջ եմ։ Խառնվում եմ իրար։ Ինչ եմ տանում։ Ստրես։ Այո, ճիշտ է։ Արա էսի պանիկա է։ Ուրեմն, էդի սենց ջրի մեջ է մեծ բանա, որ լողում է տեղա գնում, ամենացածր զվանյա կոչվում ամենացածր որն է։ Մատրոս Յունգա։ Այդ մատրոսը հայր են, բայց։ Նավաստի։ Ճիշտ է։ Ինչի մեջ է ծիտը։ Բույն։ Չէ, ճաղերով։ Վանդակ։ Ճիշտ է։ Միանալի է ընդհանուր խաղը։ Մտքի տեսակա, սենց Խնձոր, տանց, բանան։ Երկու մասի բաժանում ես, մեջը կուտ կա։ Վիրավորական կարաս ասես, Դեղց, այդ ինչ։ դամբուլ։ Մի քիչ առաջ։ Այն որ մի բան ես ասում, ուզում ես այդ մի բառը սենց հատուկ նշվի, էլ դրա վրա ինչ ես ապրես։ Ինչ էին պատերազմի ժամանակ դնում գլխին ու պաշտպանված էին ապրես։ Դա ռազմական թեմա է անգնում ես։ Ես դրանից չունեմ, տենց կապույտը հագնում եմ կարմիրի հետ։ Ճաշակ։ Առաջ։ Մարդիկ, որ սենց իրար հետևից ուղիղ կանգնած են, սենց ուղիղ Շարք, շարասյուն, ապրես։ Արասյուն ճիշտ է եւ վեր։ նետի հետ։ Աղեղ։ Ժամանակը սպառվեց, ափսոս չհասցրեցիք աղեղը։ Ծափարություններ բարձր թող հնչեն։ Դե ինչ, բժիշկները հիանալի արդյունք ցույց տվեցին, սա այս փուլի համար կարելի ասել, որ ռեկորդայիններից մեկն է։ 10 ճիշտ պատասխան եւ 10 միավոր կարողացան վաստակել այս փուլում։ Պզուկ 2.0 թիմի ներկայացուցիչները։ Իսկ հիմա մենք կխաղանք վանեցիների հետ, տեսնենք թե նրանք արդեն ձեռք բերելով այս վիրտուալ փորձը դիմացի թիմի խաղալու արդյունքում ինչ արդյունք ցույց կտան։ Պատրաստ եք։ Այո, միշտ պատրաստ։ Դիրքավորվեք։ Վանեցիները պատրաստ են, նրանք շատ լուրջ են տրամադրվել, այսպես, որովհետև դե արդեն դիմացի թիմը արդյունք է ցույց տվել, պետք է այդ արդյունքի հետևից, այսպես ասել, հասնել։ Տեսնենք ինչ կստացվի, ժամանակը գնաց։ Անկողնի պարագայա ինքը, որ Վարձ, չէ, այն մյուսը Սավան։ ապրես։ Այո։ Ֆրանային։ Ուրեմն երեխաներին, որ պահող են վարձում։ Նարան, որ երեխայի համար։ Այո, ճիշտ է, հնչել է պատասխանը, արագացրեք։ Քլորի գլխի վրա ինչ է։ Կատար։ Ճիշտ է։ Ժամացույցի ինչ։ Սլակ։ Ապրես։ Ճիշտ է։ Արի։ Ոչ Մարիա բացատրում եք։ Ոնց ասեմ, որ անթերի վիճակով մարդը անթերի։ Իդեալ։ Ես ինչ ձեր եմ։ Օրինակ, այսօր ձեր մեջ ես։ Եզակի։ Եվ կինը կարա լինի, մարդը կարա լինի, երբ որ ինքը թերություն չունի։ Անթերի։ Դրա մյուսը։ Առաջարկում եմ փոխեք ժամանակի փոխ։ Դրակուլա։ Ինչ է ինքը արունախում։
Արնախում, հա, մարդակեր, Արնախում կամ Արնախում կամ չգիտեմ։ Շատ բան Արնախում, արի, Ափսոս։ լսի, ֆուտբոլի, չգիտեմ, բասկետբոլի լողի մեկը որ սովորացնում է քեզ ինչ է։ Հա, հայերեն։ Ապրեչ։ Այո, ճիշտ է, եւ Իմ 165, այո։ Ստոպ, ժամանակը։ Ինչ դրակուլա, Վամպիր։ Արա, վամպիրն է։ Всё, էս վերջ։ Գիտեք, այսպես եղավ, նայեք, սենց տկ հասակ։ Հաշվում ենք թե չէ։ Միանշանակ։ Միանշանակ հաշվում։ Ախր շատ բարեհոգի բժիշկներ են, էլի, շատ բարեհոգի բժիշկներ։ Արդյունքում հաշվելով նաև այսպես կես վայրկյան ուշ հնչած հասակ պատասխանը, ունենք հետևյալ արդյունքը։ Վանեցիները այս փուլում վաստակեցին 6 միավոր։ Առաջին փուլը մեզ մոտ ավարտվեց 10-6 հաշվով։ Շատ հետաքրքիր սկիզբ է, կարծում եմ շատ թեժ պայքար է լինելու, իսկ մենք շարունակում ենք եւ հենց հիմա ես հայտարարում եմ այս խաղի երկրորդ փուլը։ Գնացինք։ Սարդերեն սոխանք։ Այս փուլը թիմերը խաղում են հերթով։ Սկզբում 1-1 թիմի մասնակից կանգնում է հաղորդավարի կողքին եւ ստանալով նրանից բառը կարդում է այն վերջից սկիզբ։ Թիմի մյուս մասնակիցները պետք է գուշակեն, թե ինչ բառ է գրված թղթի վրա։ Այն մասնակիցը, ով ճիշտ գուշակի բառը, հաջորդ է գալիս ստանալու իր բառը։ Նույն գործողությունը կրկնում են մյուս թիմի մասնակիցները։ Յուրաքանչյուր թիմին այս փուլում տրվում է 90 վայրկյան։ Ինչ, երկրորդ փուլն ենք խաղում սարդերեն սոխանք փուլն է, առաջին փուլում մեզ մոտ սկսում էին բժիշկները, այս անգամ կսկսենք ձեզանով։ Խնդրեմ, համեցեք արա։ Գիտեք ինչ է պետք անել, բառերը պետք է կարդալ վերջից սկիզբ։ Մնացածը արդեն ձեր գործն է գուշակել, թե ինչ է այստեղ գրված։ Ուշադիր։ Այստեղ յուրաքանչյուր ճիշտ պատասխանը արժանալու է 2 միավոր։ Ժամանակը գնաց։ Լետա անգարետ։ Թերագնահատել։ Չէ, թերա։ Այո, Թերագնահատել։ Նակայամ, էդի վերջին բանքն է, նակայամ իլկամբ։ Իլկամբ, հիմա սկզբից եմ սկսում, ամբ։ Չէ, դու կարդա։ Նակ, այա, միլ, կամբ։ Կամբ։ Բնակարան։ Բնակայան։ Ոչ։ Միլ, միլը։ Միլ, լիմ։ Հիմա կամբը։ Լիմ, կամբ, լիմ, կամբ, կարող եք փոխել բառը, եթե դժվար է։ Բառը փոխի էլի, բայց ասա Ոյ ինչ է։ աստվածի։ Բնակլիմայական։ Նոյցակիլ, պիտլում։ Մուլտիպլիկացիա։ Մուլտիպլիկացիոն։ Այո։ Ինչ եմ անում։ Նայվանիդ նս Նայվանիդ նակս Հասցրեցիք կարդալ մինչև ժամանակի ավարտը, բայց պատասխանը Սկանդինավիան Բնակլիմայականում բնակլիմայականը եւ սկանդինավյան մուլտիպլիկացիոնը գուշակեցիք, սկանդինավյանը ոչ։ Երկու ճիշտ պատասխան հասցրեցին վանեցիները տալ եւ վաստակեցին այս փուլում 4 միավոր։ Հիմա նույն փորձությունը սպասում է Պզուկ 2.0 թիմի ներկայացուցիչներին։ Բժիշկներ ջան, ինչի համար ախր, եթե անուն է ինչի համար։ Այս բարգամ զպուկ, հա։ Զպուկ, այո, քանի որ սարտերենն ենք խաղում, զպուկ 0.2, տենց, լրիվ ուրիշ ձև, էլի, ժամանակը գնաց։ Մուրադ Ռահամիդ Դիմակահանդես Մուրադ Ռահամիդ Մուրադ Ռահամիդ Չեն դրամա լինելու։ Դրամապան, չէ։ Մուրադ
Դահամիդ Դիմահարդար Շնորհակալություն։ Մուրադ Դիմահարդարում Այո։ Այս ասենք ես Նակաժուբանսանա Նասա Հետո չէ Նակաժուբանսանա Նակաժուբան սանա։ Նակաժուբ Անասանա Անասնաբուժություն, անասնաբուժական Այո։ Վայ։ Անաս համավինավար։ Մուտա Սերե Երեսա Մուտապ Բամերը չի կար, Սերե չի կար։ Երեսպատ Երես պատում։ Այո, հնչեց եւ արդեն չեք հասցնի, Իրոնց որովհետեւ բառերը հեշտ են, մենք իրոնց Բնակելի մայական սկանդինավյան բառերը տվել եք Չասեք, Եվ որ այս տրեսը չես դժվանա Մենք էլ ենք ձեր էշ կրոմ, բայց իսի չենք Մեզ սկզբից ասեց, որ փաթեթը ինչ ար Բայց բժիշկները ավելի շատ փող են աշխատում, քան մենք։ Նիֆա Բա դրա համար էլ իրանք ավելի շատ են վճարել։ Կոռուպցիոն ռիսկերը արկա են մեր խաղում ու 5 րոպե հետո ինձ ստեյք։ Մեզ սխում էր, էլի, մեզ խում էր սա Բժիշկները կարողացան 3 ճիշտ բառ գուշակել այս փուլում եւ վաստակեցին 6 միավոր։ Այս փուլը մեզ մոտ ավարտվեց 6-ով 4 հոգուտ պզուկ 2.0 գինի։ Մենք շարունակում ենք եւ հենց հիմա ես հայտարարում եմ այս խաղի 3-րդ փուլը, որը խելահեղ տեմպերի մեջ է անցնելու, համոզված եմ։ Գնացինք։ Բռնենք փռենք ասֆալտին։ Այս փուլը երկու թիմերը խաղում են միաժամանակ։ Յուրաքանչյուր թիմից մեկական մասնակից մնում է իր տեղում, որպես գուշակող։ Մյուս երկուսը կապված ձեռքերով կարդում են առաջադրվող բառը եւ մոտենալով իրենց թիմակցին միաժամանակ փորձում են մնջախաղի միջոցով բացատրել այն։ Նախատեսված միավորները տրվում են այն թիմին, որի մասնակիցը ավելի արագ կգուշակի ցուցադրվող բառը։ Այս փուլը բաղկացած է երկու մասից։ Սկզբում ձեռքը կապվում են առջևում, հետո ետևում։ Ամեն մասի համար նախատեսված ժամանակը 90 վայրկյան է։ Ամփոփելով առաջին երկու փուլերի արդյունքը ունենենք հետևյալ հաշիվը։ Վանեցիները այս պահին վաստակել են 10 միավոր, իսկ պզուկ 2.0 թիմի ներկայացուցիչները ու ամեն անգամ սենց քեզ եմ էլի նայելու ես այդ 16 միավոր։ Երրորդ փուլն ենք խաղում, շատ հետաքրքիր փուլ է սա, այստեղ կրքերը բորբոքվում են մինչև ամենավերջին կետը, ինչու, որովհետև մեր մասնակիցները ստիպված են արագ շարժվել, վազվզել, պանտամիմա ցույց տալ մի խոսքով։ Այստեղ երրորդ փուլն է եւ յուրաքանչյուր ճիշտ պատասխանը արժանալու է 3 միավոր, այնպես որ ասում է վперед։ Ձեռքերը առաջ կապված ժամանակ ձեր բոլոր բառերը սկսվելու են կ տառով։ Ամեն ինչ պարզ է, ժամանակը Ձեզ պարզ է։ գնաց։ Կատար Կամար, տանիք, կտուր Կտուր հնչեց առաջին այս կողմից։ Կարկուտ Զոնտիկ Հյուտ, անձրևանոց, շեզլոնգ Կապոս Այո, ճիշտ է։ Գիտար Ճիշտ է, հնչել է այս կողմից, այո, Կատար Այ տեսնում եք արդեն սկսեցիք չհասցնել։ Կատարն էլ է հնչել արդեն, հիմա ձեր ներքն է։ Կտակարան Կասկած Ճիշտ է, կասկածը հնչել է։ Կոկորտ Կախաղան Կախաղանը հնչեց այս կողմից։ Ձակուկ, կատվիկ, կատու Կատու հնչեց, այո։ Կում Այո, հնչեց այս կողմից կումը։ Կացին Կացնահար Կարատեիստ Կիմոնո Այո, հնչեց բառը։ Կով Կթել Կտվորուհի Այո, հնչեց։ Կապոց Կապիչ Կապված Կալանավոր Կալանավայր Ինչ Կալան Այո, վերջին վարկյանին հնչեց նաև կալանք բառը
Այս փուլի առաջին հատվածում արդեն խելահեղ տեմպ էր եւ գրեթե բոլոր բառերը գուշակվեցին, իսկ գուշակվեցին հետեւյալ կերպ դասավորվեցին գուշակումները, այսպես ասած։ Վանեցիները կարողացան 3 բառ գուշակել համապատասխանաբար 9 միավոր եւ բժիշկները կարողացան 8 բառ գուշակել համապատասխանաբար 24 միավոր, բայց սա դեռ այս փուլի առաջին հատվածում։ Հիմա մենք կկապենք նրանց ձեռքերը ետևում եւ կշարունակենք այս փուլը, տեսնենք արդյունքում ինչ հաշվով կավարտվի բռնենք փռենք ասֆալտին փուլը։ Գնացինք։ 24-ով 8 ավարտվեց այս փուլի առաջին հատվածը, հիմա ձեռքերը արդեն կապված են ետևում, ինչպես տեսնում եք, եւ այս հատվածում բոլոր բառերը սկսվելու են ուշադրություն Հ տառով։ Հ։ Կակոս։ Ժամանակը գնաց։ Հարսանիք։ Այո, հարսանիքը հնչել է արդեն։ Հիանալ, հիանալի։ Հարցական, հիանալ, հիացմունք։ Այո, հնչեց ճիշտ պատասխանը։ Հայացք։ Հայացք, հայելի։ Հայելին են հնչեց ճիշտ այս կողմից։ Հատակ, Հատ։ հետ։ Այո, 4-րդ ճիշտ պատասխանը։ Տալ։ Հեյզեր։ Հանել։ Չէ, շուտ է։ Փոխեք, լավ։ Այդ բառերով ասա։ Լավ, վերադարձեք հաջորդ բառը խոսնանալ։ Հազալ։ Չի կարելի։ Հազել։ Ոչ, հազ։ Հազ, վեր։ Հեվալ։ Հեվալ։ Հեվոց։ Հեվոց։ Հեվոց առաջին այս կողմից հնչեց։ Հիանա։ Հոտոտել։ Հետևել։ Համբուրել, համբուրել։ Հաշվել։ Հաշվում, հաշիվ։ Հայաց, հայ, հաշվել, հաշվում, հաշիվ։ Լավ, հաջորդ բառը, գնացեք։ Հիանալ, Համոզել։ հայելի։ Հիացնել։ Հիացնել։ Հայացել։ Ժամանակը սպառվեց, հայացքը հասցրեցին։ Էլի հրեշն է ասում, գեղեցկուի ու հրեշ։ Հայացքը հասցրեցին այս կողմից եւ շատ հետաքրքիր փուլ ունեցանք, արդյունքը հետեւյալն է, եւս 6 միավոր կարողացան բժիշկները վաստակել, քանի որ 2 ճիշտ պատասխան տվեցին ձեռքերը ետ կապած ժամանակ եւ 5 ճիշտ պատասխան հնչեց Մարիայի կողմից, այսինքն 15 միավոր գումարեց նա իրենց արդեն եղած 9 միավորներին։ 24-30, այսպիսի արդյունք ունենք 3-րդ փուլում, 4-րդ փուլն եմ հայտարարում հենց հիմա, կամփոփենք առաջին 3 փուլերի ընդհանուր արդյունքը, տեսնենք թե ինչ հաշիվ է մեզ մոտ ձևավորվել, իսկ 4-րդ փուլը ես հայտարարում եմ հենց հիմա։ Օսկար։ Այս փուլում թիմի մեկ մասնակից ստանալով թերթիկը, որի վրա գրված են բառեր, պետք է մնջախաղի միջոցով իր թիմակիցներին փորձի ցույց տալ դրանք։ Յուրաքանչյուր ճիշտ գուշակված բառի համար թիմի միավորները կավելանան, իսկ ամեն սխալ պատասխանի կամ բաց թողնված բառի համար հակառակը միավորները կհանվեն։ Այս փուլում յուրաքանչյուր թիմին կտրվի 90 վայրկյան։ Ամփոփենք առաջին 3 փուլերը եւ կստանանք հետեւյալ արդյունքը 34 միավոր այս պահին ունեն վանեցիներ թիմը Կզուկ 2.0 թիմը արդեն ունի 46 միավոր Ես դեզ ասեմ 12 միավորի տարբերություն է ընդամենը սա 4-րդ փուլն է եւ 4 միավոր արժի ամեն ճիշտ պատասխանը Սա նշանակում է որ 3 ավել ճիշտ պատասխան եւ դուք արդեն առաջատարներ եք այնպես որ հուսահատվել եւ վհատվել պետք չէ պետք է պարզապես աշխույժ խաղալ այս խաղը իսկ մենք խաղում ենք Օսկար խաղը ինչու է այն կոչվում Օսկար որովհետեւ իսկապես Օսկար արժե տալ այն մարդուն ով վերցնում է իր պատասխանատվությունը եւ մոտավորապես 15 բառ մնջախաղով պետք է իր թիմին կարողանա ցույց տալ այնպես որ թիմը կարողանա գուշակել որոշել եք խնդրեմ Էմիլը վերցրեց իր վրա այդ պատասխանատվությունը Ես ուզում եմ ասել շնորհակալություն իմ ընտանիքին, ընկերներին, Օսկար աջի։ Այո, Օսկարը դեռ չեք ստացել, բայց կարող եք նախապատրաստվել տեքստերը։ Հիմա նայեք, քանի որ ես ձեզանից մեկ անգամ արդեն այս խաղի ընթացքում հուշում լսել եմ։ Չէ, լսել եմ, որ իրանց բառերը հեշտ էին, մերը դժվար էին, դուք խտրականություն եք մտցնում, նայեք, ես ունեմ 2 թուղթ։
Ամեն մեկի վրա տարբեր բառեր են։ Հիմա որպիսի դա չլինի, ես այսպես խառնում եմ այս թղթերը, այսպես խառնում եմ եւ առաջարկում եմ, որպիսի Էմիլը ասի ստոպ եւ որը աջ ձեռքում հայտնվեց որդու։ Որը։ Չէ, նայեք, նորից, նորից։ Խնդրեմ, այս թղթի սա թողնեմ ձեզ, իսկ այս թղթի վրայի բառերը ցույց կտա Էմիլ։ Համաձայն եք։ Ամեն ինչ արդար է։ Արդար է, ժողովուրդ ջան, արդար է։ Խաղացեք նոր խաղ եւ կհամոզվեք, որ ամեն ինչ արդար է։ 90 վայրկյան։ Էլի մի տարով, նույն տարովա։ Չէ, տար չկա, տարբեր բառեր են ընդհանրապես իրարի կապ չունեցող։ Ժամանակը գնաց։ Կասիր։ Լոտո ջնջեց, հաղթեց, գրեց, շահում։ Այո։ Գիտնական, գրող, կտակ, ելույթ, պոետ, պոեզիա, բանաստեղծություն։ Բանաստեղծ։ Այո։ Դեոլչի, թմբուկ, Այո։ պինգվին, Ծիտ, սոխակ, Այո։ Ծառ, վանդակ, ճաղավանդակ, կապիկ, ճաղավանդակ, վանդակ, կալանավոր, ճաղ, կալանավոր, կալանավայր, բանտակյալ, Բանտարկյալ, այո։ Պարուհի, մերկա պարուհի, մերկա պարը, Այո։ եղնիկ նապաստակ, կյուրիկ, ճագար, Այո։ խեղտվել, ծխել, Տույն, այո։ հումոր, ծիծաղ, ուրախություն, կատակ, կատակելություն, կատակել, կատակասեր, կատակչի, շուլուղչի, պայթյունը, ծաղիկ, սերմ, Վայրկյաններ։ ծաղկաման, գիտնական, քիմիկոս, Ժամանակը սպառվել էր, ներողություն, ժամանակը սպառվել էր։ Բրավո, ծափահարություններ։ 8 ճիշտ պատասխան, 32 միավոր կարողացան վաստակել այս փուլում պզուկ 2.0 թիմի ներկայացուցիչները 32 միավոր գումարեցին իրենց արդեն ունեցած միավորներին։ Պատրաստի դերասանները։ Какой талант пропадает։ Հիմա այս նույն փորձությունը ձեզ է սպասում։ Ով է ձեր միմը, Ամենափոքրը։ Քանի որ ամենաբարձր հասակը ես եմ։ Դե ինչ, ամեն ինչ պարզ է կարծում եմ, չէ՞։ Ամեն ինչ բարձր։ Ժամանակը գնաց։ Հանճար։ Չէ։ Ինչ, մի հատ ինչ, Մարթա, ինչա։ Տավենիկը։ Բուժում։ Ունք։ Ակնաբույժ, ակնավ չտեսնել, վատատես։ Կկոց հեռատես։ Մոտա, ինչ են ասում դրանց։ Մոտա լինում։ Մոտատես։ Ինչ է լինում, ոնց է լինում։ Ստուգում։ Տես։ Ինչ է լինում գնա ուրիշ բան։ Հաջորդ բառը հակառակը։ Հեռատեսի հաջորդը ո՞րն էր։ Բադ։ Կտուց։ Չէ, հնդկա։ Չէ։ Հուշ։ Ակնոր։ Որ մեկն է։ Այո։ Ջայլա։ Գուշակել եք ասեք։ Լավ հաջորդ։ Մոանայի մեջ են ուղե գնալ մեկնել ճանապարհորդ ուղե տոմս Առաքիչ։ Պաչտալիոն։ Հայրեն։ Հոստատոր։ Հաշվեցին։ Փողոցը որ վաճառում են իրանց։ Պրոստիտուտկա։ Դրանից էլի։ Լավ, հնչել է ռուսերեն տարբերակը, մարմնավաճառ նման չէ, բուն նման։ Մեկ էլ շատ հետաքրքիր է, դուք հասկացել էիք, այս դեպքում հասկացել էիք ինչի մասին։ Հա, ուղղակի ասում եք մոտատես ես հասկացա։ Հեռատես ասում, հեռատեսի հակառակ ասում եմ մոտատեսը, կարճատես։ Առաջարկում եմ մոտատեսն էլ հաշվի։ միանշանակ։
Եվ այսպես մոտատես, այսինքն իրականի համար ինձ պետք է հասկան տայեք։ Ես մոտակ ես ընտրել։ Ոնը մեջի ակլորներ եմ Ճիշտ է, լավ է։ Ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, սիրելի հեռուստադիտողներ, որ հայերեն լեզուն ունի տարբեր այսպիսի դրսևորումներ բառերի ճիշտ եւ սխալ համարելու։ Մոտատեսն է ճիշտը, կարճատեսը ճիշտ։ Այնպես որ մոտատեսը մենք որտեղ ճիշտ պատասխան։ Եվ այսպես մենք ունեցանք 3 ճիշտ պատասխան, 3 ճիշտ պատասխան եւ 12 միավոր կարողացան Վանեցիներ թիմի ներկայացուցիչները վաստակել այս փուլում։ Այս փուլը մեզ մոտ ավարտվեց 32-12 հաշվով։ Կամփոփենք ընդհանուր հաշիվը 5-րդ փուլը սկսելուց առաջ 5-րդ փուլը ամենազվարճալին է մեր խաղում եւ այն կսկսվի հենց հիմա։ Գնացին։ 0 քաշի, լավ չի լսվում։ Այս փուլում թիմի մեկ մասնակից կլինի ականջակալներով եւ չի լսի ոչինչ։ Մյուս երկուսը զսպաշապիկներով։ Զսպաշապիկներով մասնակիցները կփորձեն շրթունքներով բառն այնպես արտասանել, որ թիմակիցը կարողանա գուշակել այն։ Այս փուլում ամեն թիմին կտրվի 90 վայրկյան։ Ամփոփենք 4 փուլերից հետո եղած արդյունքը եւ կհասկանանք, որ բավական բարդ վիճակում են հայտնվել Վանեցիներ թիմի ներկայացուցիչները, նրանք այս պահին ունեն 46 միավոր, 78 միավոր ունեն բզուկ 2.0 թիմի ներկայացուցիչները, 78 46, 32 միավոր, այսինքն այս փուլում առնվազը 7 բառի առավելություն է պետք ձեզ, որ կարողանաք հաղթել։ Ձեզ տեսնեմ, Մարիա, ձեզ տեսնեմ, մի պատվիդիցի։ Որ կսկսու ասում են, մենք չենք եկել հաղթելու։ Միացնենք երաժշտությունը, Մարիա պատրաստ միացնում եմ երաժշտություն, չվախենակ, սկզբում ցածր, հետո բարձր։ Господи, ненавижу громко։ Ժամանակը գնաց։ Բարթույթ։ Մասուր։ Բարթույթ։ Մաքուր։ բ բար ա բ բարթույթ։ Պաճուճ։ բ ա բ բարթույթ։ В общем, գնա։ Դերանում։ Նե։ Հերացում, վերացում։ Դերանուն։ Սովորական խոսա։ Դե։ Սե։ Դե։ Դե։ Զե։ Դե։ Դե։ Դա։ Դա։ Սե։ Դա։ Դե։ Կե։ Տե։ Դա։ Չեմ հասկանում։ Մեժմուն։ Վիտ։ Մեժմուն։ Մեմուշիկ։ Մեժմուն։ Մեմուշիկ։ Մեժմուն։ Մերմուն։ Մեժմուն։ Մейմուն։ Մեժմուն։ Պատանի։ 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 Այո։ Կեսուր։ Սելջուկ։ Կեսուր։ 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 Ժամանակը սպառվել։ Տաջիկ։ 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 Ուզբեկ։ Ես որ երաժշտություն եմ լսում, չեմ Չէ, ամեն ինչ վերանում է։ Ընդամենը 1 ճիշտ պատասխան հնչեց եւ 5 միավոր կարողացաք դուք վաստակել այս փուլում։ Մենք արդեն հասկանում ենք, որ հաղթողները այս խաղի բժիշկներն են, բայց մեզ պետք է հասկանալ ինչ վերջնական արդյունք ցույց կտան նրանք եւ դրա համար մենք հիմա վերազգեստավորում ենք թիմերը եւ խաղում ենք վերջին փուլը հենց նրանց հետ։ Գնացինք։ 78 միավոր ունեն այս պահին բժիշկները, տեսնենք ինչ արդյունք կգրանցեն դրանք, քանի բառ կգուշակեն։ Երաժշտությունը միացնենք, ձայնը բարձրացնենք, Էմիլ ջան, լավ եք, ժամանակը գնաց։ Մոլիբդեն։ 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 Յա։ Կայարան։ Շաքար։ Կայարան։ Շաքար։
Կայարան։ Բարձրաց։ Կայարան։ Կայարան։ Հերադիտակ։ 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 Հերոստատեսություն։ Հերադիտակ։ Հերադիտակ։ Այո։ Դիտակետ։ Դիտակետ։ Գիտնական։ Դիտակետ։ Դիտակետ։ Լեզվաբան։ Դու լավ Ծախնե լույս։ Ծախնե լույս։ Սերակուս։ Համարյա։ Ծախնե լույս։ Ծախնե լույս։ Ծախնե լույս։ Երթուղի։ Երկու։ Երթուղի։ Երկու ստեկ։ Երթուղի։ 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 Երկուսնել։ Երթուղի։ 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 Խունկ։ Ուխտ։ Խունկ։ Խունկ։ Ուխտը։ Խունկ։ Ուխտը։ Խունկ։ Այս փուլում ամենահետաքրքիրը գիտեք որ Մոլիբդենը ջոկից։ Մոլիբդենը, խոնքը, բայց ամենահետաքրքիրը այս փուլում գիտեք առաջի դեպքը չի արդեն, քանի անգամ եղել է, նայ։ Ուխտ, ասում են չէ, նորից ասում է բառը։ Ուխտ, Մեկը ուխտացի ուխտ, Երկու ճիշտ պատասխան կարողացան տալ եւ իրենց 78 միավորին գումարեցին եւս 10-ը։ 88 միավորով բժիշկները այսօր ճանաչվեցին խաղի հաղթող, ձեր ջերմ ծափահարությունները նրանց։ Բայց սա դեռ ամենը չէ, հաղթող թիմի հետ մենք կխաղանք սուպեր խաղը մի քանի վայրկյանից։ Գնացինք։ Սուպեր խաղ։ Սուպեր խաղը խաղում են հաղթող թիմի երկու մասնակից։ Նրանցից մեկը կանգնում է մեջքով էկրանին, իսկ մյուսը դեմքով։ Էկրանին դեմքով կանգնած մասնակիցը, կարդալով էկրանի վրա գրված բառը պետք է այն բացատրի թիմակցին, առանց այդ բառի արմատ օգտագործելու։ Մեջքով կանգնածը պետք է գուշակի բոլոր բացատրվող բառերը, բայց կրկնելով նաև նախորդները ճիշտ հերթականությամբ։ Բոլոր 10 գուշակված եւ ճիշտ հերթականությամբ ասված բառերի համար թիմը կստանա բոնուսային միավորներ, որոնք կգումարվեն խաղի ընթացքում արդեն վաստակած միավորներին։ 88 միավորով այսօր հաղթող ճանաչվեցին պզուկ 2.0 թիմի ներկայացուցիչները։ Ես մի հատ հեռուստադիտողներին ուզում եմ հիշեցնել, տարօրինակ չթվա նաև ինչու պզուկ 2.0, այսինքն մեկ անգամ արդեն գրեթե այս նույն կազմով մեր սիրելի բժիշկները արդեն մասնակցել են մեր խաղին, այն ժամանակ թիմը պարզապես կոչվում էր պզուկ։ Սա երկրորդ փորձն է, արդյունքում պզուկ 2.2։ Եվ հիմա մենք նրանց կհանձնենք մեր սիրելի գործընկերոջ կողմից այս նվեր-քարտերը Artus Jewelry, բարձրակարգ, բարձրաճաշակ եւ բարձրաոճ, ոսկյա եւ արծաթյա զարդեր Artus Jewelry-ի կողմից ցանկացած ճաշակի մարդու համար։ Այցելելով Dalma Garden Mall ոսկերչական սրահ գտնում եք Artus Jewelry-ի այսպես ասած խանութ սրահը եւ վայելում այն ամենը, ինչ նրանք պատրաստել են ձեզ համար։ Խնդրեմ այս նվեր-քարտերը այցելեք եւ ստացեք ձեր նվերները։ Իսկ հիմա մենք կխաղանք հաղթողների հետ սուպեր խաղը։ Նրանք 88 միավոր ունեն արդեն եւ եւս 20-ը կգումարվի, եթե դուք կարողանաք սուպեր խաղում բոլոր 10 բառերը գուշակել եւ ճիշտ հերթականությամբ բոլորը ասել։ Որոշել եք, որ երկու մասնակիցներն են խաղում ձեզանից։ Մենք խաղանք Արամը Հաշիմը եւ Հովանեսը կխաղան։ Դիրքավորվել են արդեն նրանք, որպեսզի կարողանան եւս 20 միավոր գումարել իրենց արդեն եղած 88-ին։ Ձեր բոլոր տառերը Չ տառով են սկսվելու։ Չ։ Ժամանակը գնաց։ Այն որ սենց ուղիղ տեղա, որ մի տեղ ճանապարհ։ Հաջորդը։ Հավի փոքր։ Ջուր, ճանապարհ ջուր։ Այո։ Շատ է լինում չաղ մարդկանց։ Ճանապարհ ջուր, ճարպ։ Այո։ Աչքի մեջ որտեղից հանում են։ Ճանապարհ ջուր, ճարպ, ճպուր։ Այո։ Այն որ սենց քայլում ես ոտերը խրվում ա մեջը չես կարա դուրս գաս։ Ճանապարհ, ճարպ։ Ոչ։ Ճանապարհ ջուր, ճարպ, ճպուր, ճահիճ։ Այո։ 5-րդ մատը, ձեռի ոտի վրայի։ Ճանապարհ ջուր,
ճարպ, ճպուր, ճահիճ, ճկույտ։ Ճիշտ է։ Բարձրանում են, որ անհանգստանում ես, ստեղ էլ դնում չափում են սենց։ Ճնշում, հա։ Ճանապարհ, ճուտ, ճարպ, ճպուր, ճահիճ, ճկույտ, ճնշում։ Ճիշտ է։ Այն որ անտառում ա լինում, սենց երկու մատով երկու բաներով։ Ճագար։ Այո։ Ճանապարհ, ճուտ, ճարպ, ճպուր, ճահիճ, ճկույտ, ճնշում, ճագար։ Ճիշտ է։ Ուտում ես դրանից, սենց ամանի մեջ։ Ճաշ։ Այո։ Ճանապարհ, ճուտ, ճանապարհ, ճուտ, ինչ է։ Ճանապարհ ճուտ։ Ճարպ։ Այո։ Ճուտ։ Չէ։ Ճագար։ Չէ։ Ճնշում։ Ճահիճ, ճնշում։ Ճպուր, ճահիճ, ճնշում։ Ոչ։ Ճահիճից հետո Ճահիճից հետո ճագար, ճկույտ։ ճկույտ։ Էդի որը սպառվեց։ Էդի որը օգնել բաց։ 9-րդ բառն էր, մնացել էր մի հատ ճապոնիա եւ վերջ։ Ափսոս չստացվեց, բայց հիանալի խաղացիք։ Դուք կարող եք շնորհավորել միմյանց, իսկ ես ասեմ, որ հիանալի խաղ ունեցանք այսօր, ինչպես տեսնում եք, հիանալի հյուրերը միշտ ներկա են մեր տաղավարում։ Այսօր այսքանը, կհանդիպենք առայժմ